Նոր մշակույթ, խաղի նոր կանոններ։ Art Company կառուցապատող ընկերության, Argo Realty անշարժ գույքի գործակալության ու FS ապահովագրական ընկերության նոր գործակցությունը գալիս է երաշխավորելու առանց ռիսկերի բնակարան գնելու ձեր իրավունքը։ Սեղանին նոր հուշագիր է։ Գնորդի վճարումների ապահովագրության միջազգային երաշխիքով ծրագրի մեկնարկի մասին։ Եթե կառուցապատողը ինչ-որ պատճառով չկատարի պարտավորությունները, գնորդի վճարած գումարն օդում չի մնա։ Առանց դատական քաշքշուկի, առանց ավելորդ նյարդերի, գումարի վերադարձը երաշխավորվում է 100%-ով։ Ապահովագրությունն անվճար է գնորդների համար։ Արդեն գործում է Գյուրջյան Կասկադ և Ֆիրդուս Prime Residence նախագծերում։ Art Company-ի հիմնադիրն ասում է, այս ծրագիրը կյանքի կոչելու, դետալները մշակելու համար աշխատել են 5-6 տարի։ Մեր մոտ ստացվել է այնպիսի մի գործիք, որ անկախ նրանից, թե ինչ կարգավիճակում է տրված կանխավճարները, ամբողջ գումարը 30 օրվա ընթացքում ապահովագրողը ետ է վերադարձնում գնորդին։ Դա մեծ նվաճում է մեր գնահատականով և ինքը իրական կյանքում նոր նշաձող է։ Այ այսօրը հիշեք, գալու է մի օր, երբ որ մենք այսօրը հիշենք և նոր խաղացողների մուտքը պայմանավորված է լինելու այս նոր գործիքով։ Շինարարության ամբողջ ընթացքում, մինչև շենքի ավարտական վկայական ու բնակեցում, գումարի ապահովության երաշխիքը գնորդի ձեռքում կլինի։ Սա իրոք մեծ հեղափոխական քայլ էր Հայաստանի անշարժ գույքի ոլորտի համար, և սա մենք մի քանի ամիս, տարի հետո սրա պտուղները կարող ենք զգալ, որ մարդիկ ավելի շատ կվստահեն, ավելի շատ ձեռք կբերեն բնակարաններ, բնակարաններ, որոնք դեռ կառուցման ընթացքում են, պատրաստ չեն, և ռիսկերը հավասարեցնելու ենք զրոյի։ FS ընկերության բոլոր պարտավորությունները վերաապահովագրված են Լոնդոն մարկետում գործող A վարկանիշ ունեցող առաջատար ընկերությունների, ինչպես նաև Շվեյցարիայի հեղինակավոր և վստահություն վայելող վերաապահովագրական ընկերությունների միջոցով։ Այս գործակցության համար հաշվի են առել կառուցապատող ընկերության թափանցիկությունը, ֆինանսական կայունությունը։ Հետագա համագործակցության համար էլ այս հատկանիշները կարևոր են համարում։ Ինչ ռիսկեր ենք վերցնում, իհարկե, սենց ակնհայտ պարզ է, որ կառուցապատողի ֆինանսական ռիսկերն են առաջի հերթ պետք է նայել, որը մենք մանրամասն նայում ենք, և շատ կարևոր է, որպեսզի կառուցապատող ընկերությունները ունենան թափանցիկ, աուդիտ արած հաշվետվություններ, գործընթացներ և օպերացիոն ռիսկերը, այսինքն մենեջմենթի կառավարման ռիսկերը, որը որ Art Company-ի պարագայում մենք տեսել ենք, անձամբ օգտվել ենք, երկար բազմամյա տարիների փորձ կա, թիմ կա, հոգատար մարդիկ կան, որ այդ ամեն ինչը կյանքի են կոչում և իրականացնում, հանձնում մեր քաղաքացիներին։ Դրա համար մեր առաջի ֆլագման պարտնյոր ընկերությունը հանդիսացավ Art Company ընկերությունը։ Այս փուլում, երբ գնորդները բազմաթիվ խնդիրների են բախվում, կառուցապատողների ասոցիացիայի նախագահի խոսքով սա լավագույն ճանապարհն է և կարող է նաև վարակիչ լինել շուկայի մյուս խաղացողների համար։ Քաղաքաշինական ծրագրերի էվոլյուցիայի պատմության մեջ սա կարևոր ձեռքբերում է, կարևոր նշաձող է և հայկական մշակույթի մեջ առաջին դեպքն է սա քաղաքաշինության պատմության մեջ, և ուրախությամբ արձանագրում ենք, որ դա իրականացվում է հենց ասոցիացիայի խորհրդի անդամ Art Company ընկերության ջանքերով, նախաձեռնությամբ, և ողջունելի է, և լիահույս ենք նաև, որ մոտ ապագայում սա լավ օրինակ կծառայի նաև այլ կառուցապատողների համար ևս, որպեսզի գնորդների ռիսկերը հնարավորինս ապահովված լինեն։ Այսուհետև Գյուրջյան Կասկադում և Ֆիրդուս Prime Residence-ում բնակարան ձեռք բերել ցանկացողները կարող են 100% վստահ լինել, որ իրենց բոլոր վճարումները պաշտպանված են, ընդ որում միջազգային երաշխիքով։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։